Միհար ունեմ ձեզ իհարկե տալու 2020 թվականին մենք տեսանք Լորդերի պալատի Անգլիայի Լորդերի պալատի զեկույցներից մեկը, որտեղ խոսվում էր հենց այն ամենի մասին, ինչ որ ասացիք հիմա։ Ձեր կարծիքով Անգլիայի ներգրավվածությունը 44-օրյա պատերազմի և հետախուզական եվրոազմական և դիվանագիտական աջակցությունների դրա մասին ինչի չի խոսվում կամ և ինչ ծավալների են եղել, մոտավոր չափսը, որտեղ ըստ էության միշտ խոսվում է Ամերիկայի կամ Ռուսաստանի ներգրավվածության մասին, կարծոշանում, բայց Անգլիայի մասին չգիտես ինչի, շատ փոքր կտորներով է տեղեկություններ ստանում, մինչդեռ մենք գիտենք, որ Անգլիայի ներգրավվածությունը մեծ Բրիտանիայի բավականին մեծ է եղել 44-օրյա պատերազմում, քան թե ասենք Ռուսաստանի կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներին է, ինչի չի խոսվում դրա մասին և որ շատ կնեք ինչը թաքնված այդ կուլիսների հետևում։ Շնորհակալություն, հետաքրքիր հարցրեցիք, հակես պատասխանեմ։ Այո, չի խոսում, որտեղ մի վեց է Հայաստանում լավ աշխատում։ Մի վեց է արտաքին իրենց ռազմական կառույցն հետախույսությունը, մի ժամանակ հակա հետախույսություն, մի հինգ հետախույսություն, բայց հիմա միավորված է։ Եվ ձեր առաջին հարցին, ինչով է, ինչ չափով է ներգրաված, որպեսզի իմ պատասխանը հիմնավոր լինի, ես մեկ փաստ եմ բերում։ 44-օրյա պատերազմի, ուրեմն կառավարիչը իրականում չի եղել Թուրքիա, եղել է մեզ Բրիտանիան։ Իրականում այդ պատերազմը ամբողջովին վարվել է մեզ Բրիտանիայի գլխավոր շտաբի կողմից, իսկ որպեսի մենք հասկանանք, թե այդ պատերազմը ինչով էր կարևոր մեզ Բրիտանիայի համար, ուշադրություն դարձնեք, մի վեցի ղեկավար Ռիչարդ Մուրը երբ պաշտոն ստացավ և ով էր նա, երկար տարիներ Թուրքիայում մեզ Բրիտանիայի դեսպան, ազգությամբ կեսով իռլանդացի, իդեպ ասեմ ձեզ, որի հայրը իռլանդական հանրապետական բանակի ղեկավարներից էր, այսպես հետաքրքիր նաև փաստ կա, կինը թրքուհի է, թուրքական մշակույթը այդ անձի և իր շրջապատի համար շատ կարևոր է, որոշ տվյալներով Էրդողանի կուրատորն է անցանում անհիշելի ժամանակներից, և Ռիչարդ Մուրը երբ նշանակվեց, ուշադրություն դարձրեք, յուրաքանչյուր կարող եք սոցիալական ցանցերը բացել, հավաքել, երբ է նշանակվել Ռիչարդ Մուրը այդ պաշտոնի, պատերազմից մի 3 ամիս, 2 ամիս առաջ։ Այսինքն ուղղակիորեն այդ պատերազմի պատասխանատուն մի 6 ռազմական հետախուզության ղեկավար Ռիչարդ Մուրն է, այսքանով մեզ Բրիտանիան ներգրաված է, ինքը գործակալական ցանցով, ազդեցության գործակալներով, ֆինանսական հնարավորություններով, իհարկե ինքը ամբողջովին ներգրաված է, առավելս որ Ադրբեջանի ղեկավարը որքան էլ փորձում է հաշվի առնելով իր կենսագրությունը, անցյալը, իր հոր կողմից խորհրդային միության մատուցած վականին մեծ ծառայությունները, որի մասին մենք պետք է ճիշտ կարողանանք գնահատել, ինքը իր ընկալումներով էությամբ դեպի Ռուսաստանը ձգտում, բայց չմոռանանք, որ մեծ Բրիտանիան դա մի երկիր է, որ Ադրբեջանն ունի 600 թվով մեծ տնտեսվարող սուբյեկտներ, այսինքն տնտեսության առուցի բաժինը գտնում է մեծ Բրիտանիայի տնտեսվարող սուբյեկտների ձեռքին, British Petroleum-ի մասին չասենք, իսկ BP-ն ինքը իրականում շահույթները տալիս է 2 կառույցի, սա ևս կարևոր իմանալ, Անգլիայի թագավորական ընտանիքին և մի 6-ին, այդ BP-ի բոլոր շահույթները գնում է այդ հիմնական, ընդվորում այնտեղ այսպես ներկայացնում են քիչ շահույթներ, բայց առուցի բաժին գնում է 2 կառույցների, և ասեմ ձեզ, մեծ Բրիտանիայի ազդեցությունը Թուրքիայի ռազմաքաղաքական ղեկավարության վրա, իսկ Թուրքիան անուրանալի մասնակցություն ունեցավ այս պատերազմի, ասեմ ձեզ, որ պատերազմի երկը ի սկզբանե կանխորոշված է, ձեզ վստահաբար եմ ասում, նույնիսկ եթե մենք ընդեղ 5 ամիս կռվեինք, ռեսուրսների առումով մենք չափելի չէինք լինի, իսկապես ինչու, որտեղ խնդիր էր դրված ոչ միայն Արցախը, Արաքսի հովիտը, Կուբատի, Զանգլան, Ջեբրայլը ամբողջովին Ադրբեջանի զինված ուժերի հսկողության ներքո հանձնելիս, դա Իրանի հետ սահման էր, այո, այլև Ադրբեջանի բանակը պետք է հաղթերը, որովհետև Ադրբեջանն է այն պետությունը, որը պատրաստվում է և պատրաստ է որպես խոյահարող կամ տարան Իրանի դեմ պատերազմելու, այսինքն
իրավիճակը սա է, հա, եւ ցավոք սրտի 18 թվականից որվա իշխանությունները որպես կամակատար հավաքական արևմուտքի ծրագրեր էին, ամեն դեպ իրենք նպաստեցին, որ պատերազմում մենք պարտվենք, պատերազմը շատ երկար կարող էր տևել, ու կարող էր նույնիսկ Իրանը մասնակցել մեր կողմից եւ այլն, բայց ընդհանրապես մեկ փաստ ասեմ, պատերազմով երկրում պատերազմից առաջ մեր պահեստային 5 գնդերը, որտեղ կային տարածք, զենք, զինամթեր, սպայակազմ, ենթասպայական կազմ, չկար միայն զորակոչվող անձնակազմ, պատերազմը սկսում էր, զորակոչը կցագրված անձնակազմը գնում էր այդ գնդերում մի շաբաթ, երկու շաբաթ կախված իրավիճակի մարզումներ, անձնակազմի ծանոթացում, մարտական խնդրի ստացում, տեղանքի ծանոթացում եւ մտնում էին ռազմական գործողությունների թատերաբեմ։ Այդ 5 գնդերը լուծարեցին։ Եվ երկրորդ ցուցանիշն եմ ասում, նախորդ իշխանությունները հաշվի առնելով 2016-ի ապրիլյանի դասերը, որտեղ առաջին անգամ մեր դիմաց կիրառվեցին անօթաչու թռչող սարքեր, ռուսական կողմի, ռուսական վարկով առաջարկել արվել գնվել ուրեմն հակաօթային պաշտպանության միջոցներ, $300 միլիոն Ռուսաստանը պարտավորվել էր մեզ վարկ տալ, գնվելու էր ռադիոէլեկտրոնային պայքարի կրասուխա եւ խոցող պանցիր զինատեսակները, իդեպ որոնք փայլում քնություն բռնեցին Ուկրաինայի երկնքում թուրքական բայրակտարների դեմ։ Կարծում եմ բայրակտար անունը չենք լսում, չէ՞։ Այդ պանցիրներն ու ռեպներ եւ ռուսական կողմը $300 միլիոն պատրաստել այդ այդ զենքը մեզ տալ։ Փաշնյան Նիկոլի առաջին գործերից մեկ են եղավ, որ չեղարկեց այս պայմանագիրը, սա իմանալու։